Բարևձեզ. Ես Ռիփսիմե Գրիգորյանն եմ, Պտղաբերության կենտրոնի գինեկոլոգ-ռեպրոդուկտոլոգը։ Այստեղ այսօր դոկտոր Զեյմի հրավերքով եմ, շատ շնորհակալ եմ հրավերքի եւ վստահության համար։ Ցանկանում ենք խոսել արդիական շատ խնդիրների մասին կապված անպտղության հետ։ Ինչ է անպտղությունը, երևի բոլորը գիտեն այդ խնդիրը եւ տերմինը անպտղությունը համարվում է, երբ որ զույգի մոտ բացակայում է հղիությունը կանոնավոր սեռական կյանքի պայմաններում 1 տարվա ընթացքում։ Եվ իհարկե անպտղության պատճառները բազմաթիվ են, թե կանացի պատճառներն են, թե տղամարդկային եւ թե համակցված պատճառները, որոնք հավասարապես բաժանվում են որպես առանձին խմբեր, ընդ որում հաշվարկվել է, որ գրեթե մոտ 22 կանացի պատճառներ կան, որոնք կարող են բերել անպտղության։ Ուղղակի արագ կարող եմ թվարկել այն պատճառները, որոնք որ ավելի շատ հանդիպում են մեզ մոտ Հայաստանում, դրանք հորմոնալ խախտումներն են, առավել հաճախ հանդիպողները պոլիկիստոզ ձվարանների համախտանիշն է, ձվազատման խանգարումներն են, վահանաձև գեղձի խնդիրներն են, արգանդափողային պատճառները կարող են լինել, ինֆեկցիաները կարող են լինել պատճառներ, տղամարդկային պատճառները էլի գրեթե մոտ 19 պատճառ տղամարդկային գործոններ կան, որոնք որ իրականում որպես վերջնարդյունք բերում են սերմի որակի եւ քանակի նվազմանը, որն իր հերթին պայմանավորում է տղամարդկային գործոնով անպտղության առաջացումը։ Համակցված պատճառների դեպքում կարող են լինել թե տղամարդկային, թե կանացի պատճառներ տվյալ զույգի մոտ։ Եվ շատ ավելի քիչ պատճառներից մեկը, որը որ շատ կարևոր է եւ շատ քիչ են ուշադրություն դարձում, դա շատ հաճախ հոգեբանական պատճառներն են լինում, որովհետև գրեթե որոշ դեպքերում ամեն ինչ նորմալ է լինում, հղիությունը չի լինում։ Լինում են տարբեր բուժումներ հղիության, նույնիսկ արտամարմնային բեղմնավորումներ, ընդ որում հարցերից մեկը, որը որ գրել են ինձ, տվել են, հենց դրա մասին է խոսում, որ կինը արել է արտամարմնային բեղմնավորում, չի հանձնվել, պայքարել է, բայց հետո հասկանալով, որ արդյունքի չի հասնում, թևաթափ է եղել, որոշել է իր կյանքով ապրել, վայելել իր ամուսնությունը եւ ստացվել է, որ 2 անգամ հղիացել է ինքնուրույն։ Եվ իհարկե կնոջ հարցը նրանում էր, որ արդյոք դա նախկինում տարած բուժումներն են, թե հոգեբանական գործոնն է, որ այլևս չի մտածել դրա մասին։ Իրականում երկուսն էլ կարևոր են ասպարագայում, այսինքն եւ նախկինում տարած բուժումները նպաստում են, որ ձվարաններն ավելի ակտիվ լինեն, եթե ամուսինը բուժումներ է ստացել, ուրեմն նաեւ սերմն է ակտիվացել, եւ պլյուս հոգեբանական գործոնը, երբ որ դու չես սպասում, եւ միշտ, այսպես ասած, միշտ ասում եմ, լավ բաները լինում են շատ հաճախ, երբ որ դու չես սպասում իրենց, երբ որ հանձնվում են եւ երբ որ չեն մտածում։ Ես էլ ունեցել եմ շատ պացիենտներ, որոնք որ արել են ներարգանդային սերմնավորումներ, արել են բուժումներ, ցավոք սրտի հղիություն չի եղել, և պետք է արդեն հաջորդ որպես էտապ անեն կարտամարմնային բեղմնավորում, և այդ փուլերում ուղղակի նախապատրաստվելու անալիզներ հանձնելու և պարզապես վիտամիններ խմելու փուլերում հղիացել են։ Դա խոսում է նրա մասին, որ այդ միակ ամիսներն է եղել, որ զույգը չի մտածել հղիանալու մասին, քանի որ հոգեբանորեն տրամադրվել է ավելի մեծ բանի արտամարմնային բեղմնավորմանը։ Եվ կան հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ նույնիսկ չստացված արտամարմնային բեղմնավորումներից հետո, նույնիսկ երբ որ կա ծանր տղամարդկային գործոն, այսինքն սերմի որակի ծանր խանգարումներ, մոտակա 5 տարիների ընթացքում 15-17% զույգերը ինքնուրույն հղիանում են։ Մենք մեր աշխատանքում էլ ենք դա տեսնում, ցավոք սրտի լինում են, որ փորձում ես, անում ես, պայքարում ես, չի ստացվում, եւ իհարկե շատ ուրախանում ենք, երբ որ իմանում ենք, որ հետո ինքնուրույն հղիացել է զույգը։ Շատ կարևոր հարցերից մեկն է, որ այստեղ խնդրել են խոսել, դա ձվաբջիջների սառեցման մասին է, որը որ կարծես թե իր
կարևորությունը սկսել է ունենալ մեր երկրում, իհարկե տարբեր պատճառներով է դա կատարվում, դա սոցիալական սարեցումն է, մեկը ինչ է իրենից ներկայացնում, երբ որ կանայք, որոնք որ ավելի նվիրված են լինում իրենց աշխատանքին, կարիերայի ստեղծմանը եւ այլն, ունենում են ունենալ հետագայում սեփական ձվաբջիջներով բալիկներ, բայց դեռ չեմ պլանավորում հղիություն։ Այդպիսի կանայք սարեցնում են ձվաբջիջները։ Երկրորդ տարբերակը, երբ որ ձվաբջիջների սարեցում կատարվում է ցավոք սրտի օնկոլոգիական խնդիրներով, դա մի նոր ճյուղավորը, որ Հայաստանում սկսել է կամաց-կամաց ակտիվանալ, եւ ռուսկաբաններն էլ արդեն սկսել են համագործակցել ռեպրոդուկտոլոգների հետ, ուղղորդելով միջև քիմիա ստանալը, միջև ծանր վիրահատություններ անելը, տվյալ կանան սարեցնելու իրենց ձվաբջիջները, հետագայում սեփական գենետիկորեն սեփական բալիկներն ունենալու։ Ինչ վերաբերվում է այստեղ հարցերից մեկը, որ անպտկության լուծման եղանակները, հնարավորությունները եւ վիճակագրությունը Հայաստանում, եւ իհարկե մի հարց կա, որ ինչու են հենց 90-ական թվականների երեխաների մոտ ավելի շատ այդ խնդիրները, ինչով է դա բացատրվում, սկսեմ վիճակագրությունից, որի մոտավորապես 16% է կազմում Հայաստանում անպտկությունը, դա համարվում է բարձր տոկոս։ Պաճառներից մեկը, թե պաճառները բազմաթիվ են, նշեցի, բազմաթիվ են, թե համակցված, թե առանձին, թե ինչու է 90-ականները այդպես ազդել, հնարավոր է դա մեր ենթադրություններն է, որ հասունացման շրջանում, մանկության այդ շրջանում եղել են թերսնուցումներ, ստրեսներ, պատերազմներ, այդ ամենը կարող է հետագայում խնդիրների առաջ կանգնեցնել երեխաներին, երբ որ դառնում են արդեն կին և տղամարդ, բերելով ֆունկցիաների խանգարմանը, թե հորմոնալ խնդիրներ են առաջանում, թե ստրեսային խնդիրներ են առաջանում, թե ամեն դեպքում այդ տարիներին համարվում էինք մենք հետ պատերազմական երկիր։ Լուծման եղանակները անպտկության բազմաթիվ են, սկսած կոնսերվատիվ վարումներից, այսինքն դեղորայքային բուժումներից, ավարտված արտամարմնային բեղմնավորումով, ընդ որում տարբեր պատճառներ ունեն լուծման տարբեր ճանապարհները, այնպես չի, որ եթե դրվում է ախտորոշումը անպտկություն, ուրեմն անպայման պետք է լինի արտամարմնային բեղմնավորում, եթե դրվում է անպտկության դիագնոզ վատ սերմի, այսպես ասած օլիգոաստենոսպերմիայի, այնպիսի ցուցումների, որ անպայման պետք է արվի արտամարմնային բեղմնավորում, ամեն դեպքում միջև այդ փորձում են ուրոլոգների հետ զուգահեռ անել բուժումներ, փորձում են անել սերմնավորումներ, երբ որ սերմը մշակվում, ներարկվում է արգանդի խորոջ, դրանով իսկ մեկ քանի անգամ բարձրացնելով հղիանալու շանսը, եւ նոր մտածել արտամարմնային բեղմնավորման մասին։ Ես կուզենայի ասել, որ ամեն դեպքում պատճառները իհարկե շատ հազվադեպ է լինում, որ անպտկությունը որպես ախտորոշում մնում է եւ ուղեկցում է ողջ կյանքում։ Հիմա ժամանակակից բժշկությունը նույնիսկ այդ պարագայում գտել է տարբերակներ։ Առաջ ինչն էր խնդիրը, եթե կինը արգան չուներ, հետևաբար նա երբեք չէր կարող երեխա ունենալ, եթե կինը ձվարան չուներ, նա չէր կարող երեխա ունենալ, եթե տղամարդը սերմ ընդհանրապես չէր արտադրում, չէր կարող ունենալ երեխա։ Հիմա կան մեթոդներ, որոնք ամեն դեպքում ուղված են լուծելու այդ խնդիրը, այսինքն այն կինը, որը որ չունի արգանդ, բայց ունի ձվարաններ, ինքը կարող է դիմել փոխնակ մոր օգնությանը, ունենալ սեփական բալիկին, գենետիկորեն սեփական երեխային, այն կինը, որ ցավոք սրտի ձվարաններ չունի, ունի շատ լավ արգանդ, ինքը կարող է օգտագործել դոնորական ձվաբջիջներ, ինքը կրել, ինքը վայելել մայրությունը, ծնուն տալ բալիկին, եւ ասեմ ձեզ, այդ ընթացքում, երբ որ կինը հղիանում է, ծնդաբերում է բալիկին, մոռացվում է այդ մի բջիջը, որտեղից է եկել, դոնորականից է, որտեղից է, իրենից է, թե ոչ։ Սերմի պայմաններում, երբ որ այսպիսի դիագնոզ կա հազոր, որը տղամարդկանց շատ հաճախ թևաթափ է անում, կոչվում է ազոսպերմիա, այսինքն սերմի զրոյական սերմնաբջիջներով սերմ, այդ պարագայում էլ գրեթե թվում է լուծում չկա,
Pațcan, tarberiacner, canciana parner, luțelu, e hima, ambocciuțeam prășcuțiune, ovațe, neman tipi, hântirnerii, bața haitmană, e nurarecan, bujacan, metodnerii, ghirarmană. Ai sparagaiu, miharke, argument, genetic tester, argument hormonal, hetazotitune, e viharke, argument, amortinerii, biopsia, vorbisi, այնտեղ ներսում ամորձիներում արկա հնարավորին սարկա սերմնաբջիջները հավաքվի, սառեցվի և հետագայում արվի արտամարմնային բեղմնավորում և զույգը ունենա շանս սեփական բալիկը ունենալու, իրենց գենետիկորեն երեխան ունենալու։ Ես կցանկանայի անդրադառնալ հարցերին, որոնք որ այստեղ բազմաթիվ են, ամեն դեպքում ընտրվել են, եթե հանկարծ հարցերը չեն ընտրվել կամ այստեղ չկան, չեմ կարող տեսնել, կխնդրեմ լայֆի տակ գրել հարցերը, կփորձեմ հնարավորինս արագ, շատ արագ չեմ խոստանում, որովհետև կփորձեմ հնարավորինս արագ պատասխանել այդ հարցերին։ Ուրեմն, հարցերից մեկն է, որ ունեցել եմ վիժում, բժիշկը խորհրդել ուղակի սպասել մեկ ամիս, ուղակի սպասել, մեկ ամիս անց ունեցել են կրկնակի վիժում, պարզվել է զույգա եղել, հիմա վախենում է, որ այլևս չի հղիանա, հնարավոր է այդպես, կարծում եմ, որ շանսը չհղիանալու քիչ է, բայց շանսը կրկնակի վիժում ունենալու էլի կա, քանի որ բժիշկը խորհրդել սպասել, դա տարբերակներից մեկն է, կամ ըստ համաշխարհային բժշկության կազմակերպության, կամ ուղղակի սպասում են 6 ամիս և նորից են փորձում հղիանալ, որովհետև 15% դեպքերում բոլոր հղիությունները կարող են ավարտվել վիժումով տարբեր ժամկետներում և բժշկությունը գտնում է, որ պետք չէ բուժել, պետք չէ հետազոտել, պետք է սպասել 6 ամիս։ Մյուս տարբերակը, որ խորհուրդ ենք տալիս, դա եթե չեք ուզում սպասել 6 ամիսը, ապա հետազոտել հնարավոր պատճառները, նոր պլանավորել հղիությունը։ Եթե դուք 1 ամիս անց եք վիժումից հետո հղիացել, նշանակում է ամեն դեպքում ձեր բժշկի ասած ժամկետները չեք պահպանել, և խորհուրդ կտամ հետազոտվել, արդեն նոր պլանավորել հաջորդ հղիությունը, որ նման խնդրի առաջ չկանգնեք։ Շատ տարածված կարծիք է, որ աբորտից հետո հնարավոր է այլևս երեխա չունենալ, բայց պատահում է այնպես, որ մի քանի անգամ աբորտի դիմաց կինը հաջող ծնդաբերում է, կասեք, որ դեպքերում է աբորտը անպտղություն առաջացնում։ Աբորտը կարող է առաջացնել անպտղություն այն դեպքում, երբ որ ընթանում է բարդություններով, այսինքն երբ որ առաջանում են արգանդում մաքրելու հետևանքով կպումներ, մնում են պտուղաձվից մնացորդներ, որոնք որ երկար ժամանակ չեն հեռացվում, հետո առաջանում է բորբոքային պրոբլեմներ։ Եվ չեմ ուզում ամենավատ տարբերակին անդրադառնալ, որ ամեն դեպքում կարող է վնասվել արգանդը, ցավոք սրտի կարող են նույնիսկ աբորտի ժամանակ ծակել արգանդը։ Այդ տարբերակում կարող է հետագայում խնդիր առաջացնել անպտղության հետ կապված։ Կինը գրում է, որ 40 տարեկան է, սերմը զրո է, այդ պատճառով բանակից ազատվել է, շատ է ուզում իր սեփական երեխան ունենալ, արդյոք հնարավոր է։ Ես նոր ասացի, որ ամեն դեպքում հնարավոր է, կարելի է փորձել, հույսը միշտ կա, կարելի է փորձել, փորձերից մեկը դա ամբողջական գենետիկական տեստավորում անցնելը հասկանալու համար, արդյոք հնարավորություն կա բիոպսիա անելու տարբերակով ստանալ ամորձիներից սերմնաբջիջներ, թե ոչ, դրանք ներառում են ոչ միայն գենետիկ, նաև հորմոնալ հետազոտությունները, ամեն դեպքում պետք է փորձել, և եթե փոքր շանս կա և մեծ ցանկություն կա, պետք է գնալ դրան, պետք է անել այդ բիոպսիան հասկանալու համար, կամ եթե անում ենք բիոպսիա, պարզվում է, որ այնտեղ իսկապես սերմնաբջիջ չկա, գոնե տղամարդը ավելի համակերպվում է, այդ զուր հույսերով չի ապրում, որ ամեն դեպքում իրան մեղադրելով, որ ինչի չի փորձել, դրա համար խորհուրդ կտամ հետազոտվել, փորձել ու հույսը չկորցնել։ Երկրորդային անպտղության մասին է հարցը, հավանականությունը արդյոք ավելի մեծ է առաջնային անպտղություն ունեցողների մոտ, թե բուժվածների մոտ, թե ցանկացած դեպքում է կարող է պատահել։ Իրականում ցանկացած դեպքում էլ կարող է երկրորդային անպտղությունը լինել, պատճառները նույնպես բազմաթիվ են, ավելի շատ կարող են լինել արգանդափողային պատճառները, երբ որ անցանելություն է փողերի խախտվում,
Ես ասեմ, որ ամեն դեպքում անպատկությամբ տարապող մեր պացիենտների գրեթե կեսի մոտ ինքնուրույն է լինում երկրորդաղիությունը, իրենք զանգում ուղղակի ուրախացնում են, այնպես որ եթե կին ունեցել է առաջնային անպատկություն, չի նշանակում, որ անպայման պետք է երկրորդային անպատկություն էլ ունենա. Ձվաբջի սառեցման մասին է խոսքը, 31 տարեկան է կինը, ամուսնացած չէ, կարող է արդյոք իրականացնել այդ գործընթացը և քանի տարի է ակտիվ մնում սառեցած ձվաբջիջը։ Իհարկե, կարելի է դա անել, և տարիները ինչքան ժամանակ է ակտիվ մնում կամ պահպանվում, դա կախված է նրանից, ինչքան ժամանակ եք դուք ուզում պահպանել ձեր ձվաբջիջները, որովհետև ինչպես ձվաբջիջը սառեցվում է, հիմնականում նույն ձևով ապասարեցվում է։ Իհարկե մի փոքր կարող է, որոշ 10-ից օրինակ 2-ը կարող է այնքան լավը չլինեն, ինչպես սարեցվել են, բայց մնացածը պահպանում են իրենց ելակետային միջսարեցում ունեցած որակները։ Այնքան ժամանակ, ինչքան որ ուզում է, կարող է պահպանվել։ Վերջերս, եթե տեսել եք, Ամերիկայում նույնիսկ զույգ կար, այնտեղ ընդունված է դոնորական սաղմիկների որդեգրում ասվածը, զույգը որդեգրել էր իրենցից տարիքով ավելի մեծ սաղմիկը, այսինքն ավելի մեծ ձվաբջիջով կատարել էին արտամարմնային պեղմնավորում և ծնվել էր այդ բալիկը, այսինքն հնարավոր է պահել ձվաբջիջը այնքան երկար տարիներով, 20 տարի, 30, 40, ինչքան որ դուք ցանկանաք պահել այն։ Կինը նշում է, որ 42 տարեկան է, ամուսնացած է 1 տարի, հղայացել է 2 անգամ, վերջին է էկոյի ճանապարով, էմբրիոնը չի զարգացել 7 շաբաթականում, հույս կա արդյոք, որ իր ձվաբջիջով երեխա կունենա, դա իհարկե նաև արդիական խնդիրներից մեկն է, ցածր ձվարանային պաշարը կամ ձվարանների վաղաժամ ծերացում կոչվածը, պետք է փորձել ամեն դեպքում հղիացել եք, պատճառները, որ վիժումը եղել և չի զարգացել, հնարավոր է հենց ձվաբջիջի որակից է լինել, բայց քան կախված է ձեր հանհակամիլերային հորմոնի մակարդակից, այդպես չեմ կարող իսկապես ասել, կախված է ձեր ֆոլիկուլոխթանող հորմոնի բարձրությունից, դրանց համակցությունից, սոնոգրաֆիկ պատկերից ձվարանների, ամեն դեպքում էլի ասում եմ, որ հույսը երբեք չպետք է կորցնել, պետք է պայքարել, որովհետև եթե դու չես պայքարում, դու կանգնում ես, դու առաջ չես շարժում, դու մնում ես նույն տեղին, նույն արդյունքների մեջ, այսինքն իրականում անարդյունք։ Եվ ինչ վերաբերում է ձվարանների պաշարին, մի կարևոր հարց ունեմ, իհարկե դա ավելի շատ վերաբերվում են յատրոգեն ձվարանների վնասումը, երբ որ տարբեր միջամտությունները վիրաբուժական արվում է և այնպիսի կիստաններ են հեռացում, որոնք չպետք է հեռացնեն, բայց հեռացնելով այդ կիստան վիրաբույժը նաև ձվարանի մի մասն է հեռացնում, որը որ հետագայում բերում է տվյալ աղջիկների մոտ ձվարանների պաշարի նվազմանը։ Կան կիստաններ, որոնք որ շատ հաճախ խորհուրդ են տալիս հեռացնել, ես ասեմ դա ենդոմետրիոիդ կիստաններն են, խիրուրգները, ռեպրոդուկտոլոգները դեմ են այդ մոտեցմանը։ Մենք ունենք վարման մի մեծ արսենալ, որով որ առաջնորդվում ենք, որպեսզի հնարավորինս ձեռք չտանք ձվարանների և հնարավորինս հեռացումներ չանենք, այնպես որ ես խորհուրդ կտամ բոլոր այն աղջիկներին, այն կանանց, որոնք նույնիսկ խնդիր չունեն անպատկության հետ կապված, եթե ձեզ խորհուրդ են տվել հեռացնել ձվարանի կիստան, ճշտեք, երկրորդ կարծիք, ռեպրոդուկտոլոգի մոտ այցելեք հասկանալու համար, արդյոք այդ կիստան իսկապես հեռացնելու է, թե կարելի է բուժել, կարելի է սպասել, երբեմն կիստաններ կան ուղղակի անցնում են դաշտանային ցիկլի հետ, որոնց որ անիմաստ է լինում հեռացնելը։ Դրա համար այդ ամենամեծ կոչսա, որ և մամաներին, ովքեր որ ունեն աղջիկներ, եթե խորհուրդ են տվել հեռացնել ձվարանի կիստան, անպայման խորհրդակցեք 1, 2, 3 բժշկի, ռեպրոդուկտոլոգի հետ, ոչ միայն քիրուրգների հետ, որովհետև ինչպես բոլոր աշխարհի քիրուրգները, մեր քիրուրգներն էլ սիրում են հեռացնել նման կիստաները։ Ես այստեղ երբ ամուսնության առաջին տարում պաշտպանվում ենք, հնարավոր է դրանից անպատկություն առաջացած լինի, այսինքն արգանդը սովոր չլինի ընդունելու սերմը, կա այդպիսի բան, նման բան չկա, կարելի է հանգիստ
պաշտպանվել, կարելի է պլանավորել բարիկին, երբ որ դուք ցանկանում եք։ Այստեղ մի հարց կցանկանայի համադրել, որ արդյոք կարող ենք միջամուսնանալ, ճշտել ունենք անպտղության պատճառ, թե չէ, այո, հնարավոր է, եւ դա շատ գրագետ կլինի, երբ որ զույգերը երկուսով միջամուսնանալը կատարում են հետազոտություններ հասկանալու համար, կունենան արդյոք խնդիր վաղը բալիկ ունենալու հետ կապված, որովհետև եթե նման զույգ ունենալու է խնդիր, լավ է չպաշտպանվի ինքը, լավ է պլանավորի ամիջապես իր հղիությունը, եւ իհարկե ճիշտ է տեղեկացված լինելը։ Հա, այստեղ հարցերն են, այս կների դեռահաս տարիքում առաջացած հորմոնների խնդիրները կարող են հետագայում անպտղություն առաջացնել, երբ անհանգստանալ։ Այո, կարող են առաջացնել անպտղություն ոչ բոլոր հորմոնալ խանգարումները, ես ինչպես նշեցի, պոլիկիստոզ զվարանների համախտանիշը, որը մեր հայ աղջիկների մոտ շատ տարածված է, դա էլ կարող է բերելով ձվազատման խանգարմանը բերի անպտղության այդ տեսակին։ Երբ որ երեխաները դաշտանը չեն տեսնում մինչև 15 տարեկան, կամ մեկ անգամ լինում է եւ հետո դրանից հետո մոտավորապես մի տարի հետո նորից դաշտան չեն տեսնում, ապա պետք է ծնողը անհանգստանա։ Երբ որ կտրուկ քաշի ավելացում է լինում, կտրուկ քաշի նվազում է լինում, այսինքն այն բոլոր դեպքերում, երբ որ շատ մազակալում է առաջանում դերասության շրջանում, եթե դա գենետիկորեն չի, ապա անպայման խորհուրդ կտամ դիմել մանկական գինեկոլոգի, հետազոտվել ապահով լինելու համար։ Նաև դերաս տարիքում շատ հաճախ լինում է վանաձև գեղձի խնդիրներ, որոնք իրենց հերթին կարող են նորից բերել անպտղության առաջացմանը։ Այստեղ ձեզ որ տնորական սառեցված ձվաբջիջն է նախընտրելի, թե ոչ սառեցված ձվաբջիջը, անկեղծ ասած տարբերություն չկա, դոնորական թե ոչ սառեցված թե թարմ ձվաբջիջ, երկու տարբերակն էլ կիրառվում է եւ երկու տարբերակն էլ նույն չափով էֆեկտիվ է։ Շատ հաճախ ամբողջ թարմ ձվաբջիջ անում են, երբ որ օրինակ զույգը ընտրում է տվյալ դոնորին ամբողջապես, ընտրում է, ուզում է, որ իր բոլոր ձվաբջիջները իրենց լինեն հետագա բալիկներին պլանավորելու համար, այդ ժամանակ արվում են թարմ ձվաբջիջով, տարբերություն չկա։ Այստեղ հարցերից կներեք, կորցրեցի։ Շնորհակալ եմ բոլոր բարի խոսքերի համար, որ գրում եք, շատ շատ զգացված եմ, անչափ կարևորում եմ յուրաքանչյուրիդ կարծիքը։ Բարև ձեզ, ասեք մահացած հարց կա, բարև ձեզ, ասեք մահացած պտղի գենետիկական հետազոտության շնորհիվ հնարավոր է արդյոք պարզել կոնկրետ պտղի մահվան պատճառը։ Գենետիկ հետազոտությունը կարող է տալ, նորմալ է, իհարկե կախված է տեխնիկապես կկարողանան արյունը վերցնել պտուղիկից, թե չէ, որովհետև այնտեղ զուտ տեխնիկական հարցեր կան, կարող է ուղղակի պատճառ որպես ցույց տալ, արդյոք տվյալ պտուղը գենետիկական խնդիր ունեցել է, թե չէ, մնացած պատճառները դժվար կլինի բացահայտել։ Ձվազատման խնդիր ունեմ, ֆոլիկուլները չեն պայթում, ինչ խորհուրդ կտաք, ինչ անալիզներից սկսել։ Լուսինեն է գրում, Լուսինե ջան, պետք է սկսել անպայման պրոլակտին, ՏՏԿ, հակամյուլերային հորմոն, անդրոգենների հետազոտություն դաշտանի 3-ից 5-րդ օրը։ Եվ իհարկե ճիշտ է ինքնաբուժում, ինքնաստուգումներ չանեք, դիմեք համապատասխան կենտրոն ճիշտ եւ գրագետ բուժում ստանալու համար։ Շնորհակալ եմ, Սիրանուշ ջան։ Արգանդի էնդոմետրին հաստատելու հետ կապված հարցին ասեմ, որ տարբեր են մեթոդները,
Նոր արագրական մեթոդներից, դե ես չեմ ասում են ստանդարտ էստրոգենային ցիկլերը բնական ցիկլով անելը, որովհետև դրանք ստանդարտ մոտեցումներ են, ոչ ստանդարտ եւ նոր արագրական տարբերակներից ես կարող եմ ասեմ, այն ինչ որ կիրառում ենք մեր կենտրոնում, դա PRP կոչվածն է, երբ որ ինքը փորձարարական մեթոդ է, դեռ ապացուցողական բժշկության մեջ չկա, երբ որ կնոջ սեփական տրոմբոցիտար մասան ներարկում է հատուկ մշակում անցնելուց հետո, ներարկում է արգանդի խորոջ եւ այն որպես ակտիվատոր է աշխատում լավացնելու արգանդի էնդոմետրի ներսի շերտը եւ դրանով իսկ կմեծացնելու սաղմիկի կպնելու հավանականությունը։ Երբեմն լինում է, երբ որ նշանակում ենք ուղղակի փոխարինող թերապիա էստրոգեններով, դա այդքան էֆեկտիվ չի լինում եւ կնոջը վարում է բնական ցիկլով, էնդոմետրին ավելի լավ է լինում, այսինքն դա ինդիվիդուալ է շատ դեպքերում։ Պրոլակտինի անալիզ, հա, այս արդեն խորհուրդ են տալիս, ծվազատում, անալիզ տվեք, եթե բարձր պրոլակտինի ծվազատում տեղ, հա, այս սա մեր հայկական ամենա լավ սովորությունն է, որ մի զավեշտալի դեպք է, սա կպատմեմ, որ մեկը միշտ մյուսին է խորհուրդ տալիս, ուրեմն մի անգամ նուն գրանցումներով սպասում եմ առաջնային պացիենտին, ձայն ենք տալիս, չկա հեռախոսի համարին, չի պատասխանում, մի խոսքով ասում ենք երևի հարմար չի, ամեն դեպքում պացիենտը կամ մի քիչ սպասել է, նեղացել է դրանից ու գնացել է, մի մոտավորապես 6-7 ամիս հետո գալիս է, ես պացիենտին չեմ հիշում, քանի որ չեմ շփվել իր հետ, եւ ինձ այսպեսի բանա պատմում, բժշկուհի ջան, ասում է, գիտեք, չէ, ես 6-7 ամիս առաջ ձեզ մոտ էի, հերթում որ նստած էի, մի քին ինձ հարցրեց, այս անալիզը տվել ես, ասացի, հա, նորմալ է, սա նորմալ է, սա նորմալ, ասեց, դու ստեղ ի՞նչ ես անում, դու պրոբլեմ չունես, գնա, ասում է, դե ես վերկացա գնացի, հիմա այս ամենակարևոր խնդիրն է, ինչքան էլ որ ես վստահ եմ, հատկապես այն կանայք, որոնք ունեն անպտության խնդիր, հատկապես որ էկոների ճանապարհով անցնում են, շատ գրագետ են դառնում, շատ խելացի են դառնում, շատ ուսումնասիրող են դառնում, բայց միևնույն է, բժշկի կարծիքը սեփական փորձը կարող է կիսվել, բայց ոչ խորուր տալ, ոչ ասել, սա խմի ինձ օգնել, նա խմի ինձ օգնել, այդ ամենակարևորն է, որ դուք ուղղակի լսեք, ինչ որ ձեզ կողքից խորհուրդ են տալիս, եւ այդ բոլոր խորհուրդները քննարկեք ձեր բուժող բժշկի հետ, ինչքանով է արդյոք ձեզ համար ճիշտ, այդ ուղղակի որպես, քանի որ տեսա աղջիկը խորհուրդ է տվել անալիզ հանձնել, ուրեմն Անահիտն է գրում, որ եթե կովիդով հիվանդացել են, վարակվել են, ապաքինված լինելու դեպքում էկո հնարավոր է անել, այո Անահիտ ջան, հնարավոր է անել, ցանկալի կլինի ուղղակի մեկ ամիս վերջին դրական տեստերից, վերջին բացական տեստերից հետո մեկ ամիս եւս սպասել, նոր դրանից հետո փորձել անել էկոն, քանի որ կովիդի շրջանում իր ազդեցությունը ձվարանների վրա ինչքանով հնարավոր է ազդած լինի կամ ինչքանով հնարավոր է խախտած լինի ձվարանային ֆունկցիաները կամ ձվաբջիջների որակի վրա ինչքանով կարող է ազդած լինի, մեզ համար դեռ անհայտ է, այդ պատճառով խորհուրդ կտամ մեկ ամիս կամ գուցե մեկ ու կես ամիս սպասել, նոր խթանում սկսել։ Հա, հա, Լուսնե ջան, դուք պատասխանեցիք աղջկան, որ ձեր պրոլակտինը նորմալ է, շատ ուրախ եմ։ Քրիստինե ջան, ես իմ պացիենտ կանա Քրիստինեն, քանի որ արդեն խնդիրը նշել է, դրա համար այստեղ բժշկական գաղտնիք չեմ խախտում, որ ասեմ իրեն, որ ամեն դեպքում դուք երիտասարդ եք, ձեր տարիքը երիտասարդ է, և ինչպես ասեցի, եթե նույնիսկ ցածր ձվարանային պաշար կա, կարելի է փորձել անել մեկ անգամ, մաքսիմում երկու անգամ ներարգանդային սերմնավորումներ, միջև էկո անելը, որովհետև հնարավոր է, որ հենց այդ ներարգանդային սերմնավորումով շանս ունենաք հղի անալու, դա իհարկե ես խորհուրդ չեմ տա 40 տարեկան եւ ավելի կանանց, եւ կմտածեմ խորհուրդ տալ 35 տարեկանից միջև 40 տարեկան կանանց, քանի որ ինչպես գիտեք, երբ որ կա անպտղություն ախտորոշումը, երբ որ կինը միջև 30 տարեկան է, նա կարող է միջև 35 նույնպես կարող է միջև 1 տարին սպասել, 40-ից հետո սովորաբար վերարտադրողական բժշկությունը խորհուրդ է տալիս անմիջապես իր պրոդուկտոլոգի հետ պլանավորել հղիությունը, խուսափելու
վիժումներից խուսափելու անպտղությունից։ Իհարկե դա չի նշանակում, որ 40-ից հետո հնարավոր չի ինսիմինացիայով հղիանալ։ Լիլիթը գրում է, որ հակամյուլերային հորմոնը բարձր է 6.97, հավանաբար պոլիկիստոզ զվարանների համախտանիշ ունեք, Լիլիթ ջան։ Ես միշտ ասում եմ, ավելի լավ է բարձր լինի, քան թե ցածր լինի։ Եվ անկախ պոլիկիստոզի այսպես կոչված խնդիրներից, որը որ կարող է առաջացնել, սկսած անովուլյացիան եւ անպտղությունը, ձեր այն կանայք, ում զվարանները պոլիկիստոզային են, ավելի ուշ են ծերանում, որպես կին իրենց ռեպրոդուկտիվ տարիքը ավելի է երկարում եւ ավելի բարձր տարիքում նրանք շանս են ունենալ բալիկներ, այնպես որ բոլոր տեսակի մինուսների մեջ պետքա փորձել գտնել այն պլյուսները, որը կօգնեն առաջ շարժվել։ Ցածրը Սիրարփին հարցնում է, ինչ արժի Էկոն, քանի որ իր մոտ հակամյուլերային հորմոնը ցածր է 0.435-ը, տարբերակները բազմաթիվ են, Սիրանի ջան, միայն անտիմիլերովով չեն կողորթվում, կարևոր է նաև ձեր FSG-ն, FSH հորմոնը, կարևոր է էստրադիոլը, կարևոր է սոնոգրաֆիաները, որպեսզի հասկանանք ձեզ ամբողջական արտամարնային բեղնավորում է ցուցված, թե կա այդպիսի տարբերակ, ավելի խնայող մինի-էկո տարբերակը, երբ որ սովորաբար խթանում անում ես ավելի քիչ դեղորայքով կամ անում ես բնական ցիկլով, ստացած սաղմիկին անմիջապես տեղադրում ես։ Տարբերակները պետք է հասկանալ հետազոտումից հետո։ Մարիկան գրում է, Մարիցան գրում է, որ ունի 20% անհամատեղելիություն հաշելայով, 3 անգամ չզարգացող հղիություն է ունեցել, ինչքանով է պլազմոֆերեզը արդյունավետ։ Ես չեմ ցանկանա արդյունավետությունից խոսեմ, ամեն դեպքում մենք մեր կենտրոնում այնքան էլ հակված չենք պլազմոֆերեզին, անում ենք բացառիկ դեպքերում, հաշելան այն խնդիրն է, որը որ կարող է պատճառ լինել, բայց պետք է նաև բացառիկ մնացած պատճառները միայն հաշելայի վրա չկենտրոնանանք, եւ առիթից օգտվելով ուզում եմ ասեմ, նաև գալիս են աղջիկներ, որոնք որ նոր ամուսնացած, նոր մի տարի անպտղություն է եւ անպայման արդեն արյունաբանական բոլոր հետազոտությունները անցել են, նույնիսկ այդ հաշելա անհամատեղելիությունը, որը որ հիմնականում առաջացնում է ոչ թե անպտղություն, այլ վիժումներ է առաջացնում, դա են ստուգել պլազմոֆերեզներ են անցնել, եւ երբ որ ստուգում ես կնոջը, պարզվում է, որ այնտեղ ունի ուրիշ խնդիրներ, հա, ձվարանների պաշարի խնդիրներ, արգանդի ձևի հետ կապված խնդիրներ, օրինակ արգանդի արատներ կամ սերմի հետ կապված խնդիրներ, եւ ուզում եմ ասեմ, որ արյունաբանական հետազոտությունները դրանք առաջնայինը չեն, երբ որ դուք ունեք ամպտության խնդիր, դրանք կարելի է մի քանի անալիզ ուղակի ստուգել, հասկանալու համար արդյոք կունենաք վիժումների խնդիր, հետո պլանավորել հղիությունը, բայց ամբողջությամբ բոլոր գենետիկ անալիզները ստուգելը, լինելով ընդամենը 1-2 տարի ամուսնացած ու չհղիանալ, դա սխալ է։ Ցածր անտիմուլերային հորմոնով հնարավոր է հղիություն, եթե տարիքով մեծ է։ Այս հարցը մի քիչ կխնդրեմ ավելի պարզաբանել, հա, տարիքով մեծնել է շատ հարաբերական, որովհետև երբեմն գալիս են աղջիկներ, ասում են, ես մեծ եմ, արդեն 30 տարեկան եմ, և անտիմուլերովի ցածր լինելն էլ է շատ հարաբերական, քանի որ ամեն դեպքում լինում են դեպքեր, որ 0001 հակամյուլերայինը համարվում են, քանի որ այդ մեկ թիվը կա, ուրեմն կարելի է ինչ-որ մի բան անել, անկախ որ այդ մեկը 3-4-0-ից այն կողմ է դրված։ Այդ պատճառով կխնդրեմ ավելի հստակեցնել հարցը։ Մերի Բաբայանը հարցում է, եթե փողերը փակեն, հնարավոր է արդյոք ինսիմինացիայով հղիանալ։ Չէ, Մերի ջան, ինսիմինացիայով հղիանալու համար փողերի, արգանդափողերի բաց լինելը, դա առաջին նախապայմաններից մեկն է, եւ իհարկե նաեւ ձվազատման առկայությունը։
Արևիկը գրում է, որ պոլիկիստոզի դեպքում, երբ ստիմուլյացիա է արվել և ձվաբջիջը պայթել է հնարավոր է հղիանալ, իհարկե։ Բոլոր այն դեպքերում, երբ կա ձվազատում, կինը շանս ունի հղիանալու։ Շնորհակալ եմ, Էլվինա ջան։ Արմինե ջան, նոր ասեցի իմ սիրուն խելացի պրպտող Արմինե, նոր ասեցի հաշելան ինչի համար են ստուգում, խնդրում եմ չընկնեք այդ բաների մեջ։ Չհղիանալու դեպքում չեն ստուգում, վիժումների դեպքում, բայց ոչ մեկ վիժման կամ չզարգացման դեպքում, սովորաբար պետք է լինի 2-3 ավելի, որ խորհուրդ տանք դա ստուգել։ Անահիտը գրում է, արդյոք հնարավոր է բարձրացնել հակամյուլերային հորմոնը, և ինչպես եթե 40 տարեկան դեռ չկա կինը։ Անայ ջան, կան հետազոտություններ իհարկե, որոնք ցույց են տալիս որոշ դեղորայքի էֆեկտիվությունը հակամյուլերային հորմոնի բարձրացման մեջ, շատ ակտիվ կիրառվում է հիմա նաև մեզ մոտ ամբողջ հանրապետությունում, սկսել ենք կիրառել երևի առաջիններից մեկը մեր կենտրոնում, խոսքը DHEA-ի դեղի մասին է, կարող եք կարդալ, ամեն դեպքում դա միակ դեղն է, որը որ արվել են հետազոտություններ, և իհարկե կան հետազոտություններ, որոնք որ ցույց են տալիս չի օգնում, կան հետազոտություններ, որոնք որ ցույց են տալիս շատ լավ օգնում է, ամեն դեպքում մեր պրակտիկայում ինքը ավելի շատ օգնում է, քան չի օգնում, այսպես կարող եմ ասել։ Լուսինե ջան, իհարկե կարող եք օգոստոսին գալ, պատասխանեմ պացիենտկայից հարցին։ Սվետան հարցում է, վարաների պոլիկիստոզ ունեմ, արդյոք դա նորից կարող է կրկնվել։ Սվետա ջան, դա իրականում չի բուժվում, որ կրկնվի, այսինքն եթե ձվարանները դուք ծնվել եք այդպիսի ձվարաններով, իրենք ամբողջ կյանքի ընթացքում այդպես են լինելու, ուղղակի որոշ փուլում իրանք, երբ որ խթանում ես, ակտիվանում են, առաջանում են ձվազատումներ և հնարավոր է լինել հղիություն, տարիքի հետ միայն զուգահեռ կարող է համադրելով ձվարաների պաշարի նվազմանը, ձեզ մոտ ուղղակի պոլիկիստոզի այդ շատ ֆոլիկուլներ ունենալու հավանականությունը սկսի նվազել, հավասարվելով այն կանանց, ովքեր որ ունեն նորմալ ձվարաների պաշար։ Հերը գրում է, որ 2 ցիկլ ինսիմինացիա են կարել, սակայն հղիություն չի գրանցվել, ինչ է անհրաժեշտ է էկո տարբերակը փորձելու համար, նախապես շնորհակալում, Հարուզանան է գրել, ինչ է անհրաժեշտ էկո, սովորաբար ասեմ, որ ինսիմինացիաները, ինքս խորհուրդ եմ տալիս 1-2 ցիկլ, եթե կան ձվարանների ցածր պաշար, մնացած բոլոր դեպքերում 4-5 անգամ կարելի է փորձել անել ինսիմինացիա, և եթե չի ստացվում, նոր գնալ արտամարնային բեղնավորում, քանի որ էլի հայտազոտություններ են արել, որ ապացուցել են 4-5 անգամ ինսիմինացիա անելը, երբ որ կնոջ մոտ կա արգանդափոխելի անցանելություն, երբ որ սերմը համապատասխան որակի է և համապատասխան է և կա պահպանված ձվազատում, գրեթե 1 էկոյի փորձին հավանականություն ունի։ Ես խորհուրդ կտամ, եթե ձեր ձվարաների պաշարը ցածր չի, ձեր արգանդափողերը անցանել են և ամուսնու սերմը այնքան վատ չի, որ կարելի է փորձել, եւս 2 անգամ փորձել անել ինսիմինացիա պատրաստվելու համար։ Իսկ էկոյին պատրաստվելու համար ստանդարտ անալիզների ցանկավորը, որ բոլոր կենտրոններում անում են, ամենամանրակրկիտ հետազոտում են կնոջը, քանի որ պետք է բացառենք բոլոր հնարավոր խնդիրները սոմատիկ, չվնասենք մեր դեղորայքով, և նույնիսկ որոշ դեպքերում հղիությունը կարող է կնոջը վնասնել, այդ պատճառով կինը հետազոտվում է շատ մանրակրկիտ արտամարնային բեղնավորումից առաջ։ Արա գրում է, PRP անելուց հետո հնարավոր է էնդոմետրին իջնի, չէ, ուղղակի հնարավոր է ինքը չբարձրանա, հնարավոր է այդ մեթոդը ձեզ համար ուղղակի օգտավետ մեթոդ չի։ Ջանա Գրիգորյանը նշում է, որ իմ պացիենտներից է եղել ցավոք սրտի բուժումը չի կարողացել շարունակել,
բայց շատ է ուզում բալիկ ունենալ, ես ասեմ, որ դա շատ արդյական խնդիր է ձյանան իր ուղակի, այսպես ասած, մեկնաբանությամբ մի մեծ խնդիր է բարձրացնում, որ մեր ժողովուրդը ցավոք սրտի այդ հնարավորությունները չունի անելու նույն արտամարնային բեղմնավորում, նույնիսկ դեղորայքային բուժումներ, և շատ ուրախ եմ, որ հիմա կան այդպիսի զույգերի աջակցման ծրագրեր, իհարկե եթե տեղյակեք, առողջապահության նախարարության ծրագիրն է, որը որ օգնում է անպտղությամբ տարապող զույգերին, իհարկե պետք է որոշ չափորոշիչներ կամ պետք է համապատասխանեք, ուղղակի ուզում եմ ուրախացնել, որ ցանկը սահմանամերձ տեղանքների ավելացել է, կարող եք առողջապահության նախարարությունում ստուգել, որոշ քաղաքներ, գյուղեր, որոնք որ չէին մտնում սահմանամերձ գոտիների մեջ, այժմ ներառվում են այդ գոտիներում, և ասեմ, մեր պացիենտներից շատերն են այդ շրջանում ապրում, խոսքս հատկապես Կապանի, Մեղրի շրջանի մասին է, և իհարկե կան ֆոնդեր, Հայ Մանուկ ֆոնդն է, որը որ շատ ակտիվ օգնում է զույգերին անպտղությամբ տարապող, և իհարկե կարևոր է նոր ազդարարվեց նոր ֆոնդի, նոր ծրագրի մասին, ես դեռ չեմ ուզում խոսել, քանի որ դեռ տեղեկացված չեմ, որ պիսի թուր տեղեկատվություն չտարածեմ. Անին գրում է, որ հնարավոր է արդյոք ձվաբջի որակը բարձրացնել, 30 տարեկան է, Անին ջան, նշեցի, որ այո, պետք է փորձել բարձրացնել, որովհետև մենք սովորաբար, ես իմ պացիենտների հետ սպառում եմ բոլոր հնարավոր ճանապարհները սեփական ձվաբջիջներով, բալիկ ունենալու նոր դիմում ենք դոնորական ձվաբջիջներ, որ դա լինի վերջին տարբերակը, որ կինը հասկանա, որ ինքը գնում ու գնա դրան շատ սիրով ու սպասումով, քանի որ պետք է բալիկ ունենա, քանի դեռ ունեք հավանականություն, բարձրացնելու անպայման խորհուրդ կտամ փորձել։ Աննան գրում է, որ ամուսնու մոտ 5% է սերմի ակտիվությունը, վարիկոզ լայնացում ունի, իր մոտ ձվարանների կիստա է, համոզված չեն էնդոմետրիոզ է, թե ուրիշ է, ամուսնու վիրահատություն պետք է արվի, բժումից հետո հնարավոր է ինքներուն հղյանալ, թե չէ, կցանկանայի ասել, որ կախված է նաև ամուսնու տարիքից, շատ հաճախ վարիկոզ վիրահատումը, եթե ավելի 30 անց տղամարդկանց են վիրահատում, էֆեկտը կարող է շատ մեծ չլինել, շատ տարբերությունը չլինել, այնպես որ հրաշքներին սպասել պետք չի, երբեմն նույնիսկ եթե վարիկոզ լայնացումը շատ չի լինում, ուրիշ խնդիրներ չի առաջացնում, տղամարդկանց մոտ խորուր չեն տալիս անել, ինչ վերաբերվում է էնդոմետրիոզ կիստային, կախված կիստայի չափից որոշում է վարման պլանը, հիմնականում մինչև 5-6 սանտիմետրանոց կիստանները փորձում ենք դեղորայքով բուժել, փորձում ենք այլ մեթոդներով վիրահատությանը չգնալ։ Շնորհակալ եմ բոլոր բարի խոսքերի համար։ Եթե Հասմիկ ջան, էնդոմետրիոզի ուղղակի հետևեք, հասկանալու համար, եթե էնդոմետրիոիդ կիստա ունեք, կարող է դա ձեզ խնդիր չառաջացնել, կարող է ամեն դեպքում հետո խնդիրներ առաջացնել, ցավոտ դաշտանի տեսքով, ընդհանուր որովայնի փոքր կոնքի խորությում, ցավերի տեսքում, դիսկոմֆորտի տեսքում, ուղղակի հետևեք հասկանալու համար, ինչքանով դա ձեզ խանգարում, եթե փոքր էնդոմետրիոիդ կիստա է, դա կարող է ոչ մի խնդիր չառաջացնել։ Նունեն գրում է, որ ունի պոլիկիստոզ, դաշտանի բացակայություն, առաջին երեխան ունեցել է ինսիմինացիայով, հիմա երկրորդն է ուզում, էլի պետք է անցնի նույն հետազոտությունները, ինչ-որ առաջինի անգամ, թե մի անգամից կարվի ինսիմինացիա։ Նունեն ջան, հաշվի առնելով, որ բալիկը երևի արդեն 1 տարեկանից ավել է, հետևաբար ձեր այն ժամանակվա արված անալիզները կորցրել են իրենց արդիականությունը և չեն համապատասխանում և չեն ցույց տալիս ձեր առողջական վիճակը հիմա, այդ պատճառով այո, պետք է նորից նույն հետազոտությունները անցնեք ինսիմինացիան պլանավորելուց, ընդհանրապես հղիությունը, երկրորդ հղիությունը պլանավորելուց առաջ։
Կարոտում ենք Լիլիթ ջան, կարոտում ենք, սպասում ենք. Վանոյի ջան, գրեցի, որ քանի որ COVID-ը դա այն մեծ հարցականն է, որ ոչ մեկ չգիտի ինչ ազդեցություն է ունենում, գոնե 1.5 ամիս սպասեք, հետո պլանավորեք հղիությունը. Մհերը գրում է ինչ արժի Էկոն, ես այսպես կարող եմ ասել, հա, 650,000-ից միջով 1,200,000 դրամ կարող է արժանալ Էկոն առանց դեղորայքի օգտագործման, դա էլի կախված է ընտրված Էկոյի մեթոդից, ինչպիսի տարբերակներով ենք առաջնորդվելու եւ շանսերը տվյալ զույգի համար ինչպիսին են ամենա ճիշտը. Չէ, Մանե ջան, շատ շնորհակալ եմ ձեր հարցի համար, որովհետև վերաբերվում է հարցը, որ պոլիկիստոզի ժամանակ լապարոսկոպիա անել պետք է, թե չէ, եթե ցուցումը միայն պոլիկիստոզն է, խորուրդ չեմ տա անել լապարոսկոպիա, եւ դա ես չեմ ասում, դա իմ անձնական կարծիքը չի, դա վերարտադրողական բժշկության ընդհանուր մոտեցումն է, որ պոլիկիստոզը այդ ձվարաններից հատվածների հեռացումը, կտրվածքները, էլեկտրականության օգտագործումը ձվարանների վրա հետագայում կարող են խնդիրներ առաջացնել, բերել ձվարանների պաշարի նվազմանը, այդ պատճառով խորուրդ չեմ տա անել, խորուրդ կտամ մել համապատասխան մասնագիտացված կենտրոն, եթե պլանավորում եք հղիություն, եթե ոչ, ասեմ, որ նույնիսկ լապարոսկոպիայից հետո գուցե 6 ամիս կարգավորվի ձվարանը դաշտանային ֆունկցիան, բայց հետո նորից նույնն է լինելու, այդ պատճառով խորուրդ չեմ տա անել. Քրիստինե ջան, գրել եք, որ հնարավոր է վաղաժամ դաշտանը լինի պատճառ, որ ձեզ մոտ սկսել է վաղաժամ ձվարանների պաշարը նվազել, ամեն դեպքում 10 տարեկանը ժամանակակից մոտեցմամբ այդքան էլ վաղաժամ չի համարվում դաշտանի համար, ու դա այն չհետազոտված, չապացուցված խնդիրն է, թե ինչու երիտասարդ առողջ կնոջ մոտ սկսում են ձվարանները կորցնել իրենց պաշարը, տարբեր պատճառագիտության տարբեր պատճառներ կան, որոնք որ նաև ասում են հատուկ հակամարմիններ են հավանաբար ստեղծում ձվարանների հանդիպ սեփական օրգանիզմում, որը սկսում են ձվարանի ֆունկցիան նվազացնել եւ այլն, բայց դրանք բոլորը թեորիաներ են, այսինքն ապացուցված, այո, գենետիկան կարող է պատճառ լինել, եթե մայրիկի մոտ վաղաժամ է եղել դաշտանադադարը, կարող են տարված վիրահատություններ լինել, երբ որ հեռացվել է ձվարաններից ինչ-որ մի հատված, հատկապես փոքր աղջիկների մոտ, երբ որ լավության կարգով ընդհանուր խիրուրգները կույրաղի հեռացնելուց անպայման, որպես լավություն չներառելով գնի մեջ, հեռացնում են նաև ֆոլիկուլյար կիստանները ձվարանների, դրանով իսկ հետո բերելով ձվարանի պաշարի նվազմանը. Այդ պատճառները կարող են լինել. Արմեն ջան, սիրով կսպասեմ, թող սիտուացիան մի քիչ իրավիճակը կարգավորվի, սիրով ձեր հրաշքի հետ հյուր կսպասեմ ձեզ. Գեղեցիկը գրում է, որ անտիմյուլերը քիչ լինելու դեպքում ինչ անել, 07 է, 07-ի դեպքում կախված է ձեր տարիքից ինչ անել որոշելը, եթե 35 տարեկան եւ ավելի եք, ուրեմն խորհուրդ կտամ դիմել համապատասխան վերարտադրողական կենտրոն եւ բժշկի հետ միասին պլանավորել հղիությունը, գուցե սերմնավորումներ փորձեք 1-2 անգամ անել, իհարկե որոշակի դեղորայքային ակտիվացում ձվարաների կամ միանգամից անցնեք արտամարմնային բեղմնավորման, եթե հատկապես 38 տարեկանից ավելեք. Ցավոք սրտի, Նանար ջան, հնարավոր է լինում, որ երբեմն բազում տեղադրումներից ոչ մեկ արդյունք չունենա, այդ ժամանակ խորհուրդ է տրվում հաջորդ էկոների ժամանակ անել սաղմիկների գենետիկ տեստավորում, հասկանալու համար արդյոք այդ սաղմիկները, անկախ նրանից, որ իրենք հասնում են
amena nu mer hamar amena lav makardakin blastocistai aispes kochvats 5 orekan sagmiki makardakin hasnelov artsok iren kirakanum lavn en linum da patjarnerits meke karoge lini vor chstatsvats artamarnayin bernavorumner linen chstatsvats tegadrumner linen. Nunei հարցին պատասխանել եմ, ձվաբջջի որակի մասին 30 տարեկան եմ, ունեմ խնդիր. Անի ջան, կախված է ինչ խնդիր ունեք, 30, կարող է դուք 30 տարեկան եք, ունեք վահանաձև կեղծի խնդիր կամ պրոլակտինի խնդիր, բայց ձեր հակամյուլերային հորմոնը 3.5-ը, որը խոսում է շատ լավ ձվաբջիջների որակի մասին. Դա խնդրից է կախված, այսպես դժվար է ասել ձվաբջիջների որակը ինչպիսին կլինեն. Diana Jan, հնարավոր է չհղյանալ ձվարանի կիստայի պատճառով, ուղղակի պետք է հասկանալ ինչպիսի կիստա է, ինչ չափի է, արդյոք բուժման ենթարկվող է, թե ոչ. Իհարկե կան կիստաներ, որոնք որ համարվում են տերատոմաներ, երբ որ լինում են մեծ չափերի, խորհուրդ է տրվում հեռացնել նոր պլանավորել հղիությունը. Սվետա Մուրադյանը գրում է, արդյոք պետք է որոշել համատեղելիությունը 4 տարի չի հղիանում. Համատեղելություն ասված է, որպես եթե դուք պլանավորում եք բնական ճանապարհով շարունակել, կարող եք ստուգել post-coital test-ը, դա ինչ է իրենից ներկայացնում. Դա նախա ձվազատումային լուրձի մեջ սերմնաբջիջների ակտիվության որոշումն է. Եթե ակտիվ սերմնաբջիջներ են, ուրեմն զույգը այսպես կոչված համատեղելի է այդ առումով եւ կարող է բնական ինքնուրույն հղիանալ։ 4 տարի չհղիանալու պայմաններում, եթե փորձում եք անել խթանումներ, չի ստացվում, խորհուրդ կտամ ամեն դեպքում արգանդափողերը ստուգել եւ անել ներարգանդային սերմնավորում։ Իհարկե, եթե ավելի ծանր պատճառներ չկան չհղիանալու։ Լուսինե ջան, գրում է, արդյոք անտիմիլյորովի հակամիլյորային հորմոն պետք է հանձնել, այո, ցանկալի հետազոտությունների է ցանկում նաև ներառել հակամիլյորային հորմոնի ստուգումը. Շնորհակալ եմ Լիլիթ ջան. Լիլիթը գրում է, որ արդյոք բուժում ենք տղամարդու ամպտղություն, եթե սպերմագրաման 0 է։ Լիլիթ ջան, դրա մասին խոսեցի, որ ամեն 0 չի նշանակում, որ 0 է։ Պետք է անպայման հետազոտել տղամարդուն, պետք է հասկանալ շանսեր ունի սեփական սերմով բալիկ ունենալու, դրան գենետիկ, հորմոնալ տարբեր այլ հետազոտություններ են եւ իհարկե, եթե շանս կա բիոպսիայով ստանալ սերմնաբջիջներ, կարելի է փորձել անել դա։ Իհարկե, ամեն մի սերմնա 0 սերմնաբջիջ չի նշանակում, որ շանսը սեփական սերմով երեխա ունենալու 0 է։ Պետք է ուղղակի փորձել, հետազոտվել ու պայքարել։ Քանի որ հարցերը շատ են, ոնց որ մենք ժամանակային սահմանել արդեն ուզում ենք հատել, ես ներողություն եմ խնդրում բոլոր են աղջիկներից, են կանանցից, ում հարցերին չեմ կարողացել պատասխանել, ամեն դեպքում ձեր հարցերը լայֆի տակ են, ես կկարդամ եւ կփորձեմ հենց լայֆի տակ պատասխանել մնացած բոլոր հարցերին, ում ցավոք սրտի չհասցրեցի պատասխանել։ Որպես վերջնաբան կարող եմ ասել, որ ուղղակի կուզենայի խորհուրդ տալ, չհանձնվել, պայքարել, երբեք չկանգնել, չհիասթափել, թևաթափ չլինել, պետք է գնալ առաջ, որովհետև եթե դա միակ ճանապարհն է նպատակին հասնելու, իսկ ձեր նպատակը գիտեմ, որ ծնող դառնալը, մայրիկ հայրիկ լինելն է եւ այդ բերկրանքը զգալն է, այնպես որ չհանձնվելը ամենակարևոր խորհուրդն է ու չհուսահատվելը։ Լավ եղեք, առողջ եղեք եւ հղիացեք։